Իսրայելի կառավարական կաբինետում պաշտոնակությունների ու նոր նշանակումների ֆոնին հազարավոր մարդիկ դուրս են եկել Թել Ավիվի փողոցներ, խարույկներ վառել, այդպես իրենց բողոքը հայտնել կառավարությանն ու վարչապետ Բենյամին Նեթանյահուին։ Իսրայելական լրատվամիջոցները հայտնում են, որ 40 մարդ ձերբակալվել է անկարգություններ անելու համար։ Հրեաների զայրույթը բորբոքվել է, երբ իսրայելա-պաղեստինյան պատերազմի թեժ պահին պաշտպանության նախարար Յոավ Գալանտը պաշտոնանք է արվել ու բանակի նոր ղեկավար է նշանակվել արտաքին գործերի արդեն նախկին նախարար Իսրայել Կացը։ Բենյամին Նեթանյահուն իր կաբինետում առասփոփոխությունները արդարացրել է նրանով, որ պատերազմ վարելու տարբեր տեսակետներ են ունեցել ինքն ու Գալանտը։ Գալանտը միակ ուժն էր, որ կոալիցիոն իշխանության մեջ կարողանում էր Նեթանյահուին հակազդել կամ առաջտանել այն մտքերն ու գաղափարները, որոնք գտնում էր ճիշտ։ Ի տարբերություն այդ ստեղծված այն ուժերը, որոնք կոալիցիայի մեջ էին։ Արաբագետ Հայկ Քոչարյանի կարծիքով երկու պատճառ կա, որի համար Նեթանյահուն պաշտոնանք է արել Գալանտին։ Առաջինը Նեթանյահուի գրասենյակից փաստաթղթերի արտահոսքի սկանդալն է։ Դրանց կախնազերծման պարզ էր դարձել, որ Իսրայելը պատրաստվում է հարվածել Իրանին։ Նաև կամ մեկ այլ Արաբագետի խոսքով մյուս պատճառը կրոնական խմբերի ներկայացուցիչներին բանակ զորակոչելու Գալանտի մտադրությունն է եղել։ Քոչարյանն ասում է, Իսրայելում կրոնական խմբեր կան, որոնք օրենքով ազատված են զինվորական ծառայությունից, ու դրանց ներկայացուցիչները Նեթանյահուի կոալիցիոն կառավարության կազմում են։ Նախորդին Գալանտը հենց դրա մասին խոսեց, որ ասաց, որ մենք առաջիկայում երկար տարիներ պատերազմում ենք, պատերազմը պետք է մեր բանակին նոր ուժեր եւ բոլորը պիտի ծառայեն։ Արաբագետը նկատում է, Նեթանյահուն իր անձնական շահով առաջնորդվելով բարձր պաշտոնների է նշանակում մարդկանց, որոնք կկատարեն իր բոլոր հրամանները։ Քոչարյանը տվյալներ ունի, որ հրեաների մոտ 60% դեմ է Իսրայել Կացին պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակելու որոշմանը։ Անհատական եթե վերցնեք, այսինքն որակները, հրեական տիրույթ, հրեական վերլուծաբանեն եթե վերցնենք իսրայելական, նրանք համատությունի օգուտ վերջին նշանակման չի Կացին։ Կացին ավելի համարում են ավելի թույլ, ոչ այսինքն Նեթանյահուի ենթակա։ Իսրայելի խորհրդարանական ընդդիմության առաջնորդ Յաիր Լապիդը Գալանտին պաշտոնանկանել է խելագարություն է անվանել։ Փորձագիտական շրջանակները չեն բացառում, որ պաշտոնաթող պաշտպանության նախարար Գալանտը առաջիկայում հնարավոր է Նեթանյահուի քաղաքական հակառակորդը դառնա։ Էդգար Ղուշչյան, Առաքել Օհանյան, Հայլուր։